Հայաստան դաշինքը հանդիսանում է այն միակ քաղաքական ուժը տվյալ մրցապայքարում, որ երևի թե կա անվստահությունը, որ ազգային մի շարք կարևոր արժեքներ կպահպանվեն։ Ցավոք, այսօրվա քաղաքական մրցապայքարում մի շարք ազգային արժեքներ սկսել են շահարկվել, որ, չգիտեմ, նույն խաղաղությունը ինքը որպես այդպիսին կրկին արժեհամակարգ ձևավորող արժեքահեն երևույթ է, բայց ցավոք սրտի քաղաքական մրցապայքարում խաղաղությունը արդեն իսկ ոտնահարվել է։ Այսինքն այդ երևույթը, այդ եզրույթը արդեն իսկ ոտնահարել են եւ երևի թե այս քաղաքական ուժը, խմբակցությունը, դաշինքը այս պահի դրությամբ հանդիսանում է այն միակը, որ կարելի է գոնե իրենցից սպասել որոշակի ազգային արժեհամակարգի զարգացում եւ պահպանում, քանի որ դա մենք տեսել ենք պրակտիկայում, երկրորդ նախագահի ժամանակահատվածում, դրանից հետո որպես ընդդիմություն նրանց արած հայտարարություններում, իրենց ծավալած գործունեության մեջ, եւ կարծում եմ, որ ես չեմ սխալվել, կամ այլ հայրենակիցներ, ովքեր կմիանան, իրենք չեն սխալվի։ Իհարկե ուրախ կլինեմ, որպեսզի ընդդիմությունը ապագայում որոշակի հավաքական ինչ-որ գործողությունների ջատագով լինի, բայց դա արդեն ինձ թվում է ապագայում կտեսնենք։